Ինչի համար։ Մենք ծերամալ պետք է։ Նոր ավտոբուսները պլանային ձևով չլինի։ Ահա։ Վճարովի համար։ Հա։ Ահա։ Դուք դրան դեմ եք։ Չէ, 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 ուրախ ենք մենք դրան։ Մենք դրան ուրախ ենք, ում գիտես, սենց ասեմ 2004 թվականից ես ասենք տրանսպորտի համակարգի մեջ եմ, ես հոգնել եմ այդ գիտես ոնց երեխուն ասես տղա ջան փողը դու պապիկի հետ նեղվես պապիկից, չնայած ես ինձ թույլ չեմ տվել իմ աշխատանքի պրոցեսում, որը ես քաղաքացու ես նեղացնեմ, ես ինձ թույլ չեմ տվել, որտեղ ես իմ ազգը շատ եմ սիրում, էսի մենք որ անում ենք ժողովուրդ ջան, սենց հասկացեք էլի, էսի մենք չենք անում մեր գրպանների համար, մենք անում ենք մեր ազգի համար, մեր ժողովրդի համար, որ այսինքն ես գիտես ոնց գաս նստես տրանսպորտես, ունքելես կախած չնստեմ ռուլին ու վախվխալով։ Հիմա լսի, հիմա լսի, հիմա լսեք ասեմ, լսեք, լսեք, հիմա լսեք ասեմ, ես թազա ավտոբուսի վարորդ եմ ես, ասեմ, ուրեմն, հա կգամ, ուրեմն թազա ավտոբուսները նույն գարաժի, նույն պարկի մեքենաներն են, հիների հետ միասին, ես հինի վարորդ եմ, ես պլան եմ փողը մուծեմ, իսկ թազեն կասայա, հիմա թազեն մտելա, ժողովուրդը նստում են ընդե, ճիշտ է։ Հա, բայց ես հետևից դադար գնում եմ, ես իրիկունը որտե՞ս եմ բերելու այդ պլանը տամ, չեմ կարում այդ պլանը։ Մարդիկ կանգառներում կանգնած ոնց կարող է ընտրություն։ Իմ պլանը ես 12 համար եմ քշում 39000 օրեկան։ Չի լինի։ Հա, 16 մարդ երթուղի, ես թազա ստեղից տեղափոխվում եմ թազայի վրա, 16 երթուղի երրորդ համարն է։ Այդ 35 համարը, ասենք պրոցիվ գիծ է, նույնը 28 համարը, այդ տղերքի հետ մենք ստեղ արդեն ծերացել ենք։ Մոտ 20 տարի իրար հետ ստեղ աշխատում ենք։ Հիմա միայն աշխատավարձի դեմ եք բողոքում, թե այլ բողոքներ են։ Չէ, բոլոր մեքենաների կասկոն, մեքենաների կասկոն, առաջնահերթ կասկոն, առաջինը մի հատ լավ հարց ենք դրես, այդ հարցի պատասխանը կասենք ձեզ, երկրորդը մեքենաների կասկոն, մեր բժշկական ապահովագրությունը չկարած, գազի զապրավքի հարցելուց են, մեկ էլ կանեստերում, կանեստերում, որ ասենք սպասարկում լինի վարորդին, այսինքն կենցաղային, նու տուալետ լինի, ամենա, չէ, չկա, հիմա չեմ ալայիք, ընստեմ հետ հետ կտանեմ սա կանեստերը ծույս կտամ, դու կապշած կմնակ, որհետև կարո դու տարին մեկ ես ընտեղ եղե, որտենաս վարորդը ոնց ատեղ, ասենք խոսքի թեթևանում վատ կզգաս էլի որպես մարդ, կասես ինչ անշնոր կա, բայց դու չգիտես, որ այդ մարդը ժամ ու կեսա վատ վիճակով եկի հասնել, տեղ չկա։ Այդ հարցերն են այդ գլոբալ։ Գազի զապրավկայի հարցը մենք չենք ուզում, որ ասենք աշխատանքը սպրծել են, պարտադիր չի, որ այդտամ տենդեր շահած Նորքում զապրավկա անեն։ Ասենք այստեղ հիվանդանոցում էլ կա, Ջրվեժում էլ կա, Ավանում էլ կա, Բանգլադեշում էլ կա, իմ համապատասխան տեղը, կայանած տեղը, իմ զապրավկա սանեմ, ոչ թե ժամը 2-ին գամ, այսինքն հիմա զապրավկա անում եք միայն կոնկրետ բաներ, հա, կոնկրետ Նորքում, ներկայությամբ կոնկրետ Նորքում, հələ Չարբախից չենք շահագործում, կտրոնով, չէ՞, կտրոնով, բայց կարան են ծանեն, որ էտի ամբողջ տեղը, էտի գլոբալ հարցի, էտի այդ հարցը վարության պետը խոստացա, որ այդ հարցը կլուծի, այդ հարցը կլուծի, ասեց տղեկ ջան, ինձ երկու ժամանակ տվեք, այդ ֆինանսական բանը աշխատավարձի, ասի խնդիր չկա, գնա, մենք հիմա մենք իրան ուրիշ հարց ենք դե, կասկոնա մեկ էլ մի հատ հարցը, այդ երկու հարցը լուծած, սյո տղեկ հետ մնա։ Չէ, բա խնդրեց ասես, սպաս։ Որ մենք ստուգանքների դեմ ենք։ Չէ, դուրս են գա, ոնց, բա գնացնա հարցը լուծի, եթե չլուծես, չէ։ Եթե լուծես, դուրս են գալի, գնանք աշխատենք, ի՞նչ ենք աշխատի։ Հարցը լուծի, այսինքն մարդը աշխատավարձ տա։ Հա, չէ, չհասկացանք իրար։ Աշխատավարձը մարդը մեզ խնդրեց, վարչության պետ, ասես տղեկ ջան, ինձ երկու ժամանակ տվեք, ես այդ ձեր հարցերը լուծում, մենք իրա դեմ երկու հատ հարց ենք դեր։ Այդ երկու հարցը անումա դուրս են գալի երթուղի աշխատման։ Չէ, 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 փողը չէ, ժողովուրդ, փողից հեռու մնացեք։ Եթե լուծվեք, կաշխատեք, աշխատավարձ։ Աշխատենք, վարչության պետը խոսքատվե, որ տղեկ ջան, ես ինձ ծանում, որ դուք ձեզի լավը զգաք, մենք էլ ասենք, մենք էլ ինձ կան։ Աշխատավարձի հարցը ինքը ոնց կլուծի, առավոտ կգնամ գործի, երեկոյան կգամ, կասան կբացի, կտենային բերած դախոտը, ես ինչ կանեմ բերել, հետ ու գյորը այդ մարդը ինձ կհարգի, իմ աշխատավարձը կտա։ Մի մոռացեք, իրանք շատ կխտրեն։ Այո, դուգանքներից ենք բողոքում։ Չէ, ուղղակի մասսական պայմանավորվել ենք, խնդրել ենք։ Դուգանքներից ենք բողոքում։